Բարի երեկո սիրելիներ, այնպես ինչպես միշտ այսօր եւս եկեք դերնական աղոթքով սկսենք մեր այս երեկոյի սերտողությունը։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերգինս ես Սուրբ Եղիցի անուն քո, եկեսե արքայություն քո եղիցին գամ քո, որպես հերգինս եւ երկրի։ Ըզհաց մեր հանապազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ զբարդիս մեր, որպես եւ մեկ թող մերոց բարդաբանած, եւ մի դանիրս մեզի փորձություն, այլ բրգյազ մեզի չարեն։ Զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք Հավիդյանս Հավիդենից ամեն։ Իմաստություն հոր Հիսուս դուր մեզ իմաստություն։ Սպարիս խորհել եւ խոսել եւ գործել առաջի քո ամենայն ժամ։ Իչար խորհրդոց իպանից եւ իգործոց բրգյազ մեզ եւ ողորմիա քո արարածոց եւ մեզ բազմամեղածս։ Ամեն։ Մեր աղոթքը շարունակենք 119-րդ Սաղմոսով Երանելի այն մարդը, որ Տիրոջ օրենքին համաձայն գաբրի։ Երանի անոնց, որոնք անփասիր կյանք մը գաբրին, որոնք գաբրին Տիրոջ օրենքին համաձայն։ Երանի անոնց, որոնք Տիրոջ պատվիրանները կգործադրեն, ամբողջ սրտով անոր կհնազանդին, որոնք չարիք չեն գործեր, այլ անոր ջանքում մեջ կգալեն։ Թուն հրամայեցիր բծախնդրությամբ գործադրել հրահանգներդ, ինչքան գուզեմ անշեղ ընթացքով գործադրել քու կանոններդ։ Այնադեն ամոթ վիրի չզգամ ամեն անգամ, որ ուշադրությունս դարձնեմ քու պատվերներուդ, որքան կսորվիմ արդար դատաստաններդ, այնքան կքոհապանեմ քեզ անգերտ սրտով։ Պիտի գործադրեմ քու կանոններդ, փնավ մի լքեր զիս։ Եկեք Տիրոջ ողորմությունը խնդրենք սիրելիներ, այնպես ինչպես միշտ այսօր ալ, որ Աստված ինք իր ողորմությամբ, իր կտությամբ, իր հայրական սիրով եւ հոգածությամբ նայի մեզ մեր յուրաքանչյուրին։ Որտեղ այսօր իրապես, այսօր երբ որ գսենք միայն այսօրը չէ, այլ ժամանակահատված մը ամբողջ, որ մարդկությունը անխդիր, մարդկությունը ամբողջությամբ անխդիր, այնպիսի ժամանակահատվածի մեջ ենք անցնի, ուր միայն ու միայն Աստուծո ողորմությունն է, որ մեզ գազատե։ Միայն ու միայն Աստուծո օգնությունն է, որ մեզ դուրս կբերի այս կացութենը։ Անորամարալ իր ողորմությունը խնդրենք հավատքով, հույսով, վստահությամբ, որ ինքը ողորմի։ Այլապես կացությունները այսքանով պիտի չբավարարվին, ինչպես Քրիստոս ինքը հիշեց։ Տակավին այդ մեծ նեղության օրը չեկած, այսպիսի բաներ պիտի պատահին, բայց դուք քաջալերվեցեք, մի վախնակ, որովհետև ես հաղթեցի աշխարհին։ Ուրեմն թիմենք մեկումը, խնդրենք մեկեմը, որ հաղթեց աշխարհին։ Եսուս Քրիստոսը, անոր հորմեն, որ նաև մեր երկնավոր հայրն է, Սուրբ Հոգին, որպեսզի այնպես ինչպես որ զորացուց առաքյալները, այնպես ինչպես խոդեբնտեց, այնպես ինչպես բացատրեց, այնպես ինչպես մխիթարեց, նույնպես էլ այսօր մենք գարիք ունենք, եւ մխիթարության, եւ խոդեբնտման, եւ քաջալերանքի, ամեն ինչ գարիք ունենք մենք, որպես մարդ առարած, այս դժվարին պայմաններում մեջ են որ կանցնենք մենք այսօր։ Յուրաքանչյուր մարդ առարած անխդիր, մեկը տնտեսական վիճակներում մեջ, ուրիշը քաղաքական դատապներում մեջ, ուրիշը հիվանդակին հիվանդություններու, փոխանցիկի, վարագիչի, տարբեր տեսակներում մեջ են։ Անորամարալ Աստծո ողորմությունը խնդրենք, որ Աստված ինքը, ինչպես Քրիստոս կսեր, աղոթեցեք, որպես այս օրերը կարճ ընլան, շուտ լմնան, այլևս դժվարին օրեր պիտի կան, բայց Քրիստոսով առաջնորդված հավատացյալ մարդը վախը չունենար, այլ ընդհակառակը սպասումը ունենա բրճի կարուստին։ Եկեք հետևաբար իր ողորմությունը խնդրենք, որպես Աստված ինք ողորմի մեզ մեր յուրաքանչյուրին։
Iisus Părghici մեզ ողորմյա Այս դժվարին պայմաններում մեջ այս անորոշության մեջ քու ողորմությունը կխնդրենք Տեր Իիսուս Պրկիչ ողորմությունը կխնդրենք ով երկնավոր Հայր ողորմությունը կխնդրենք ով Սուրբ Հոգի որպեսզի քու ողորմությամբ եւ կտությամբ նայես մեզ մե յուրաքանչյուրին Դու առաջնորդես մեզ զորացնես մխիթարես մեզ իմաստությունը դուր մեզի որպեսզի կարողանանք հասկանալ այնքան որքան որ պետք է հասկանալ առավել եւս հավատքը եւ հույսը վստահությունը դուր մեզի որպեսզի կարողանանք այս դժվարին պայմաններում մեջ ամբողջությամբ քեզի ապավինի ու քեզի վստահի
Որեդե դժվարին այս պայմանները նաև այնպես ինչպես դու ինքդ բացատրեցիր իր աշակերտներու դասելով կնմանյալ սևնահատիկին որ ինգավ փշոտ վայրերու մեջ Գյանքի նեղությունները դժվարությունները խեղդեցին այդ սևնահատիկը եւ չարդոնեցին թույլ չտվին որ այդ սևնահատիկը աճի մեծնա եւ բդուլտա Այսօր ալ մեզ վե յուրաքանչյուրը ով երկնավոր հայր իրեն հատուկ դժվարություններու մեջ են կանցնի Մեզ վե յուրաքանչյուրի կյանքը իրապես դարձած է փշոտ վայրերու մեջ ու նեղությունները եւ դժվարությունները տնտեսական, քաղաքական, ընտանեկան այլ եւ այլ դժվարություններ, որոնք կփորձեն խեղդել այն սևնահատիկը, որ ուրիշ բան չէ, թե ոչ քու խոսքդ, քու ներկայությունդ, քու սերդ, քու խաղաղությունդ Ուստի կխնդրենք քեզ մե, որ քու ողորմությամբ եւ կրթությամբ նայես մեզ մեն յուրաքանչյուրին, զորացնես մեզ Հավատքով, հույսով, վստահությամբ կոդեբնտես մեզ, հաստատում բայես մեզ, որպեսզի կարենանք քեզմով քու առաջնորդությամբ, քու զորությամբ այս բարի պատերազմը մղելու, հավատքը պահելու, ընթացքը իր ավարտին հասցնելու, որպեսզի արժանի ելանք արդարության մսակին։ Սորվեցուր մեզի քու կանոններդ Եվ թող որ իրավես այդ կանոնները կատարելով վայելք ունենանք, ուրախություն ունենանք, եւ թող որ այդ կանոնները կատարելով իրավես մեր հավատքի կյանքերի մեջ գաթիլը ցետ ավելցնենք։ Այնպես ինչպես միշտ այսօր մեր աղոտ խնդրանքն է, որ թուն առաջնորդես մեզ այս սերտողության բահում, թուն դաս մեզի իմաստությունը Եվ իմաստը յուրաքանչյուր հատվածի, յուրաքանչյուր նախատասության, որպեսզի մենք կարենանք ոչ թե միայն գիտություն, ոչ թե միայն դեղեցություն անբարելու համար, այլ թող որ այս սերտողությունը արի տլա մեր հավատքի, մեր հույսի, մեր վստահության աճման, հասունացման, գեղեցկացման համար։ Ուստի կխնդրենք քեզ մե որ թուն առաջնորդես մեզ Թուն փոխանցես մեզի պատկամները Թող որ այդ պատկամները լան աստվածային իմաստությամբ եւ ոչ թե մարդկային գիտությամբ Նաեւ այս այդով գաղութենք բոլոր անոնց համար որոնք բժշկության, մխիթարության, ընտանեկան սերմիության, իմաստության համար աղոտ կխնդրեն բժշկության Հայրական սիրովդ և հոգածությամբ նայիս յուրաքանչյուրին և քու կամքիդ համաձայն դնորինես ինչ որ անհրաժեշտ ու պետք է մեր հոգիի բրգության համար և մենք միշտ կփառավորենք և գործնաբանենք քու սուրբ անունդ Հայր, Որդի և Հոգի Սուրբ այժմ և միշտ և ավիտյանս ավիտենից ամեն Հարի երեկո սիրեներ, ինչպես խոսքի սկիզբին, այնպես ինչպես նաև աղոթքին ընդմեջ են, Աստծուց խնդրեցինք, որ այս դժվարին պայմաններու մեջ եւ կարծեք օրերը առավել եւս կդժվարանան, գացությունները առավել եւս գծանրանան մեր վրա, որ գիրականանա նաև Քրիստոսի ճշմարիտ խոսքը Երբ արիտոմը պիտի սե իր աշակերտներուն, ժամանակներ պիտի կան, որ եթե նույնիսկ գարելի եղավ ընդրյալներն ալ մոլորեցնելու, չար այդ աշխատանքը պիտի ենե։ Ուրեմն որքան գարիկն ու անհրաժեշտությունը կա սիրելներ Աստծո խոսքին։ Եվ քանի անգամ ներսված է, ասկի առաջ, դարձյալ գսվի Դարձյալ կգրտնվի, դարձյալ պիտի եսվի առաջիկային, որ Աստծո խոսքը սելով մենք չենք հասկնար ու չենք ուզեր հասկնալ, որպես այս քիրքի մեջ արձանագրված բարձավես։ Այլ Աստծո խոսք երբ որ գսենք կնշանակե Աստծո ներկայությունը։ Աստծո խոսք ըսելով կնշանակե Աստծո գենթանի խոսքը։
Այսինքն երբ որ գլսենք, այսինքն երբ որ կգարթանք, չենք լսել կամ չենք կատարել բարձ սովորական խոսքը։ Այլ երբ որ գլսենք կամ կգարթանք այնպես կգլսենք այնպես կամ այնպիսի խոսքը, որ ինչպես Բողոս Արաքյալը կբացատրե, իբրև երկսայրի սուր, երկու կողմերը սրված սուր, որ գսե կտափանցե մարդուս ձուծը, կգտնե անոր խորհուրդները, մտածումները, երգամները, եւ հետեւաբար սերտողություններն ալ իբրև այդպիսին առնենք մենք։ Աստուծո խոսք հասկացողությունն ալ իբրև այդպիսին առնենք մենք։ Չառնենք որպես այսպես նախատասությունը, որ հաջող կփորձենք գրտնել ու գրտնել նույն բանը ըսել, այլ առնենք այնպիսի խոսքը, երբ որ կթափանցե մեր մեջ, լսելով կամ գարթալով, թող թափանցե այնպես որ գերբարանափոխե մեզ նորոգե, մեզ նոր արարած դարձնե, եւ անով նաեւ մեզ առաջնորդե հասնելու համար այդ հավիտենական կյանքը, որ ինք պատրաստած է։ Որովհետև սիրելիներ, եթե երբեք բանը մտածենք եւ ասենք, այս դժվարին պայմաններում մեջ, որ մենք այսօր կապրենք, տնտեսական դակտապները օրը ավելի կսաստկանան, ավելի կծանրանան, քաղաքական անորոշությունները, չկա երկիրը, որ դակտապի մեջ չէ, չկա դերմը, որ քաոսային վիճակ չէ։ Եվ այս պայմաններում մեջ դակավին չհաշված ընտանեկան խնդիրները, դակավին չհաշված անձնական յուրաքանչյուր իր դակտապներով միասին լեցուն, դակավին այս բոլորը չհաշված, բանը գուքանք մտածելու եւ ասելու, ի՞նչն է օգտակարություն այս սերտողությունները։ Եվ կամ առավել եւս, երբ որ մենք այսօր կսերնենք արագած քիրքը, որուն անունը արագած, այն խոսքով արագներու շարքը, փոքր հատվածներ, նախատասություններ, եւ ուքան մտածելու, արդյոք ի՞նչն է օգտակարությունը։ Որքանով այս քիրքը պիտի գներեք արդայնությանս, որքանով այս քիրքը կամ այս քիրքի մեջ արձանագրվածները փորս պիտի լեցնե, երբ որ ես այսօր անոթի եմ, որքանով այս խոսքերը ինձ բժշկություն պիտի տան, երբ որ այսօր անբուժելի հիվանդությամբ կդարավին, որքան այսօր այս խոսքերը մեզ պիտի մխիտարեն, երբ որ անմխիտար վիճակի մեջ ենք։ Բանը մտածենք այս բոլորի մասին։ Եվ երթանք գահասնենք այն եզրակացության, ըստ համար թե անցյալի կրված քիրքը արագած քիրք անունով, անոր մեջ նշված քանի արդայնություններ կամ նախատասություններ, դակավին չսելու համար գրտության քնով, տարբեր նախատասությամբ կամ տարբեր բարերու օգտագործումով, ինչ պիտի օգնեն մեզի այսօր։ Եթե այս սևով պիտի մտածենք, ընդհակառակը պիտի ասենք, ավելի կործնական քայլերու մասին մտածենք, ինչ պետք է անել այս զգացություններն դուրս գալու համար։ Եվ ոչ թե նստենք սերտողություն ունենք արագած քիրքը։ Բայց եթե երբեք մույս երեսը տեսնենք սիրելիներ, տեսնելու համար թե արագած քիրքը, այնպես ինչպես Աստվածաշունչի մյուս քիրքերուն բես եւս, ինչպես մյուս քիրքերն են, այնպես արագած քիրքը, երբ որ գարնենք, այնպես որպես պատրաստության առիթ։ Գիտեք ինչու, որտեղ այս տնտեսական դակտապները, եթե այսօր սկսած են, պիտի ավարտին։ Երբ պիտի ավարտին, խոստումներ չէ որ կդրվին։ Քաղաքական դակտապները սկսած են, պիտի ավարտին, բայց այս բոլորը Աստվածաշունչը գիտեք ինչպես կներկայացնե մեզի։ Պիտի ավարտին վաղը մյուս օր ոչ, ամիս մեդո դարի մեդո ոչ։ Ընդհակառակը Քրիստոս այդ է որ մենք երբ որ համեմատականներ գնենք, արագած քիրքը նոր գդագարանի քիրքերուն հետ, նոր գդագարանի քիրքերը մարգարեական քիրքերուն հետ, երբ որ այս համեմատությունները գնենք, անոր մեջ կփորձենք տեսնել հետևյալ ճշմարտությունը, որ Հիսուս Քրիստոս ավարտին, նախքան իր մեկնում այս աշխարհեն, այնինչ որ խոսեցավ, թելադրեց, սորվեցուց իր աշակերտներուն, եւ աշակերտները իրենց կարգին փոխանցեցին քրավոր կամ բերանացի կամ քարոզչությամբ, թե քանի կորերուն ինչպիսի բաներ պիտի պատահին, բայց այդ բոլորը թող որ այսպես հուսահատեցնեն ցես, այդ բոլորը թող որ չվախցնեն ցես, այլ ընդհակառակը առավել եւս քաչալերվեցեք, որտեղ ցեսի փոխանցող այս բոլոր մանրամասնություններն ու ճշմարտությունները ան է որ հաղթանակ դարավ աշխարհի վրա, ան է որ հաղթանակ դարավ մահվան վրա,
Ուրեմն կնշանակե այսօրվան տնտեսական տագնապները, այսօրվան քաղաքական տագնապները գան ու պիտի լան ու ավելի ծանրանան, այդպես ներկայացուց մեզ Հիսուս Քրիստոս։ Բայց ուրիշ բան բերե որ մեզ կմխիթարե։ Եվ ինչ այդ մխիթարությունը, եւ ինչպես կարելի է տեսնել այդ բոլորը արագած քրկի սերտողության հետ կապված։ Եթե ոչ մեզ պատրաստելու եւ ինչ բանի պատրաստելու Հիսուս Քրիստոսի կալուստին։ Ուրեմն կնշանակե մենք որպես մարդարարած ճիշտ է այսօր կդարաբինք, այսօր կդակնաբինք, այսօր անոթի կքնանանք, այսօր առանց ջուրի, առանց հացի քնացողներ կան առավել եւս աղքատությունն է որ գլուխ առած կացած, քաղաքական անորոշություններն են, բռնադիրական երևույթներն են։ Եվ կա բան մտածեցինք մտածել, այս բոլորը հետո մինչև երբ, մինչև ուր։ Եվ ինչ կսա արագած գիրքը։ Արագած գիրքը նույնին արագած գիրքը։ Եվ այսօրվան հատվածը 19-րդ գլխու վերջին բաժինը այսօր ինչ կսե մեզին։ Գուկա ասելու համար եւ ինչ պատրաստված է։ Ձաղրոներուն համար թալապարդություններ եւ անմիտներուն գրնագին համար ձեձեր պատրաստված են։ Տեսեք։ Մենք հաջող կգնացենք որ այս ամբողջ իրադարձությունները որում մեջ մենք կանցնենք սիրելներ, կմնան անպատասխանի, կմնան անբադիժ Եվ ընդհանրակը արդարն է, այսպես ասած բաղմը, արդարն է, որ առավել եւս կդարաբի, արդարն է, որ իր իրավունքները կխլվին, իրավունքները կզրկվին, եւ անտին անօրենը ամբարիշտը, կարծեք առավել եւս իր կյանքի ջոխությունը կապրի։ Այդպես գերեվի ճիշտ է, այդպես կտեսնեն մեր աչքերը ճիշտ է, բայց ավարտի հասկացողությունը նաեւ արագած գիրքը մեզ կներկայացնի։ Ուրեմն կնշանակե այսօր եթե բամը հուսահատության մեջ է ինգացես, տնտեսական քաղաքական այս տագնապներու պատճառով, բայց ով է որ զիս պիտի հույսը տա, ով է որ զիս պիտի ներշնչե, ով է որ ինձ պիտի ոտքի կանգնեցնե, որտեղ վերջ ի վերջո առաքյալը հստակորեն գսե, առաքյալը հստակորեն գսե, մենք պատերազմ ունենք պատերազմելիք, ուստի ծեր վրա արեք Աստուծո ըստ պարազինությունը, ծեր վրա արեք սուրը, սաղավարդը, վահանը, գոշիգը, կոդին, ծեզի հետ ունեցեք Աստծո խոսքը, ծեզի հետ ունեցեք Աստծո սուրբ հոգին, որպեսի թեմ տնեք, որուն թեմ տնեք, չարին արձակած բոլոր տեսակի մխացող նետերուն, թեմ տնելու համար, որտեղ մեր պատերազմը գսե երևելի թշնամիին թեմ չէ, Մեր պատերազմը աներևույթ թշնամիին թեմն է, որ գոկտագործե երևույթները, գոկտագործե երևելիները, Եսայանին կխորքի մեջ աներևույթն է, եւ որքան ինք աներևույթ է, այնքան ավելի դժվար է պատերազմ մղելը, որը չեն գիտեր անգարջ ուղի կրնակա, եւ ադորեմանան մնային պաշտպանության ես կարիք ունիմ, եւ բամը ուկա կարծեք, հուսահատության, եւ այլևս կարծեք, մահը եւ ես այդ բայկարի մեջ ենք, Եվ ամիջապես ով է զիս մխիթարողը, եթե ոչ Քրիստոսի խոսքը, որ գսե, մի վախնակ անգե, որ մարմինը կսպաննե, այլ վախցեք անգե, որ մարմինը եւ հոգին կեհենի արժանի կդարձնե։ Այս բոլորը սիրեներ նախաբայման ունին, հետևյալ ճշմարտությունները, առաջին, որքանով կհավդանք ըսված խոսքին, որ ըսված է մեզի Հիսուս Քրիստոսի կողմ է։ Եվ երկրորդ ամենակարևորը, որքանով կհավատանք Քրիստոսի հարության։ Անորամար է, որ Պողոս առաքյալը գսե։ Եթե չունենք այս հավատքը Քրիստոսի հարության, իզուր է մեր քարոզությունը, իզուր է նաև ձեր հավատքը։ Որտեղ անով պայմանավորված է նաև մեր հաղթանակը, անով պայմանավորված է նաև մեր բարի պատերազմը սիրելներ։ Եթե մենք կգարձենք, որ միայն այս երկրավոր կյանքն է, որում մեջ կապրենք մենք, առաքյալը գսեն մարդոց մեջ ամենախեղճերն ենք։ Իսկ եթե երբեք մեր մտքի մեջ կա ճշմարիտ խոսքը Հիսուս Քրիստոսի, որ ես եկա, ինչու եկա աշխարհ, որպեսզի կյանք ունենանք եւ առավել կյանք ունենանք։ Մենք այսօր կպայքարենք առաջին կյանքին համար, մեր կյանքերը թող քիչ մի երկարին, եթե երբեք անհանգիստ ենք, կպայքարենք, որպես այդ անհանգստությունը հաղթարենք, եթե երբեք անբուժելի հիվանդությամբ ենք բռնված, ամեն ինչ ի գործ կդնենք, որպեսզի հաղթարենք այդ բոլորը։ Եվ եթե ուկապահը կարծեք ամեն ինչ օգտագործել է, ամեն ինչ գործածել է հետո, ամեն ինչ փորձել է հետո, գուքան կարծեք այն եզրակացության, որ կարծեք չհաղթեցինք,
Ընդհանրակը մենք կամ մեր բարական արդեն ննչեց, արդեն մեռավ, բայց Քրիստոս ինչ պիտի սեր Հայրոսին, որ 12 տարեկան աղջնակը, իր մեկ հարիկ աղջնակը, որ մահացու էր, հիվանդ էր, ձանձր, Հայրոս կացած էր, որպեսզի վարդապետը կա եւ բժշկեր, բայց եկան ծառաները սրոմար մի օգնեցներ վարդապետը, որտեղ աղջիկը մեռավ, եւ Քրիստոս պիտի սեր դառնալով Հայրոսին մի վախնար, միայն հավատա եւ աղջիկը պիտի ապրի։ Մենք ալ այսօր նույն վիճակներում մեջ ենք անցնիկ սրեներ։ Հետագամին չենք ալ գիտեր վաղը ինչ է։ Ամեն օր նորություն մը գա, ամեն օր նոր օրենք մը գա։ Բադվաստի հետ կապված, համաճարակի հետ կապված, տնտեսական տագնապներ, քաղաքական անորոշություններ, իրարանցումներ, բادرազմներու լուրեր, սուտ ուսուցումներ, սուտ մարգարեություններ։ Այս բոլորի մեջ են ինչ գիտենք։ Ինչպես դուրս գանք այս բոլորի մեջ են։ Եվ ահա թե ինչու առաքյալները իրենք հանցնարին նամակներ կրելու յուրաքանչյուր համայնքի, եկեղեցի, հավատացյալներու ըսելու համար ծեր հայացքը, ծեր նայվածքը կենտրոնացուցեք ինչ բանի վրա, ծեր հավատքի ախոյանին Հիսուս Քրիստոսին։ Եվ ինչ ասելով Հիսուս Քրիստոսին նայինք, որպես ինչ նայինք։ Մեր դան մեջ տրված այդ նկարին, մեր դան տրամ մուտքին տրված այդ խաչին, ինչին նայինք Հիսուս Քրիստոսին։ Գնշագեն նայինք Հիսուս Քրիստոսին այն հավատքով, այն վստահությամբ, այն ինչ որ դվավ շնորհք առաքյալներում նաև դալու մեզի, այնպես ինչպես զորացուց իր առաքյալները, որպեսզի կարողանան այդ բարի պատերազմը մղելու, նաև այսօր մենք մղելու այդ բարի պատերազմը։ Նայեցեք ծեր հավատքի ախոյանին Հիսուս Քրիստոսին։ Եվ զգուշ եղեք, որ չմոլորիք, որտեղ պիտի մոլորիք, գրնակ մոլորիլ, եթե երբեք չնայինք մենք մեր հավատքի ախոյանին Հիսուս Քրիստոսին։ Ահա թե ինչ գաբը գա Արագած գիրքին, որ մեր սերդողության նյութն է, մեր այսօրվան թրվածքին, նաև համեմատելով Քրիստոսի կյանքին, որ իզուբեղ չէ, որ եկավ, մարդացավ, ոչ թե բարձավես ինքզին ցույց տալու, բարձավես ոչ թե ինքզին ցույց տալու, այլ ընդհանրակը ինչպես Եբրայեցոս նամակի մեջ պիտի ասի առաքյալը, այլ գարեգից դառնալու, մեզի պես եղավ, ծառայի գերբարանք արավ, որպես նաև գարեգից ըլլա, ցավագից ըլլա, երբ որ գտիմենք իրեն, մեր այս նեղության, մեր այս թշվառության մեջ, վստահությունը պետք է ունենանք, որ ինք ևս անցավ այս բոլորի մեջ է, ինք ևս ծառավեցավ, և ինչ տվին, կացավ, ինք որ անոթիները գերակրեց, ինք որ գույրերուն աչկերը բացավ, և ինչ ուրին անոր փոխարեն, և ինչ այսօրվա մարդկության վիճակը, և ինչն է Արագած գրքի սերդողությունը, որ գփոխանցե մեզի արակներու ճամփով, ուրիշ բան չէ, թե ոչ հիշեցում, գիտակցության հրավիրել, մեր աչքերը փանալու, թե ինչպիսի կյանք մը գավենք մենք այսօր, ինչ բանի վրա հույսերնից ենք թրած այսօր, իմաստության վրա կամ գիտության վրա, Աստուծո վրա կամ մեր, այսպես ասած, ուժերում, մեր գիտության, մեր հարստության, մեր ինչքերում վրա, ինչ բանի վրա է դրած մեր հույսը, և Արագած գիրքը այդ է, որ մեզ կսորվեցնե։ Արագած գիրքը կսորվեցնե փոխհարաբերությունը մարդ և Աստված, Արագած գիրքը մեզ կներկայացնե մարդ և մարդ կապը, Արագած գիրքը մեզ կհիշեցնե զգուշացումը ձուլութենեն, ակահութենեն, ամփարշտութենեն, Արագած գիրքը մեզի ցույց կտա այն ճամփան, որ կհասցնե դեպի խոստացված երկիրը, որ մեզ կհասցնե մինչև հավիտենական կյանքը, և այդ բոլորը ինչով իմաստությամբ, և ինչպիսի իմաստությամբ, աստվածային իմաստությամբ, և ինչ կնշանակի իմաստությունը սելով, եթե ոչ չարիք են հերու մնալու, Աստուծո երկյուղը ունենալու, Աստուծո վախը ունենալու, ինչու չէ վախը, ոչ սակայն սարսափի վախը, որ մենք հաճախ կվախնանք, կվախնանք նույնիկը մարդ արարածեն կվախնանք, մեզի պես ինքն ան մարդ արարած է, ինքն ան մահկանացու է, և մենք կվախնանք այդ մարդ արարածեն, անթի սակայն կհոխորդանք Աստուծո թիմաց, ամփարտավան գեցված կունենանք Աստուծո թիմաց,
Բայց մեր նման մարդ արարածին դիմաց վախով սարսափով գլեցվինք։ Այո, Աստվածաշունչ Մատթեանը գսովեցնե, Աստծո երկյուղ ունեցեք։ Եվ Աստծո երկյուղ ունենալ Դավիթ մարգարեն կբացատրե Սամոսներու ճամփով։ Ցեզի բացատրեմ կսե ինչ կնշանակի Աստծո երկյուղ ունենալ։ Չարիքեն հերուգեցիր, չարություն մի ունենար, մի մտածեր, խորհուրդներ մի ունենար, որ քեզ տերի չարություն մի դիտանին։ Որպես նաև ինչ կլաս, քո կյանքդ երկարի, որ կյանքի մասին էր, հավիտենական կյանքի, ոչ երկրավորին, այլապես հավիտենական կյանքով, որ պիտի չկարենաս ժառանգորդը դառնալ, երբ որ այդ չարության մեջն ես, երբ որ այդ մեղքի մեջն ես, ուրիշ բան չսպասվիր քեզի, եթե ոչ հավիտենական դանչանքը եւ ոչ թե հավիտենական կյանքը։ Հետևաբար արագած գիրքը, եւ որ բանը մտածենք, ինչ է կապը մեր այսօրվան իրականության հետ, որքանով կհամապատասխանե, ընդհանրակը դիչմերով պիտի տեսնենք, որ ամեն մեկ նախատասություն, ամեն մեկ համար, որ կներկայացնե մեզի, ուրիշ բան չէ, թե ոչ այսօրվան ճշմարտությունը ներկայացնող, այսօրվան իրավիճակը ներկայացնող, որում մեջն են գանցնի եւ որում մեջն է այսօրվան մարդ արարածը։ Անցյալ անգամին մենք ամբողջացուցինք սիրելիներ 19-րդ գլուխ 18-րդ համարը, երբ որ գսե, քանի հույսը կա, հույսը ժամանակը կա, հույսը եւ ժամանակը կա, դղատ խրադե եւ անոր մահվան գամագից մի ըլլար։ Ճիշտ է, անցյալ անգամին նայում ենք տեսանք, որ ճիշտ է այդ երեխան պիտի չուզե այդ խրադը լսել, պիտի չուզե այդ այսպես ասած այդ դիսցիպլինը ունենալ, պիտի դժկողի, բայց կսե թուները Ըրե որպես անոր մահվան պատճառ չլաս, որտեղ միգուցե այսօր երբեք դրդնչա, միգուցե երբեք այսօր չուզե ագանջ տալ այդ խրադին այդ հանդիմանության, բայց իր մեջ այդ սերնահատիկը գա, որ օր մգրնա ձիլ տալ այդ սերնահատիկը։ Ոչ անպայման այսօր, բայց վաղը մյուսօր անպայման, դարի մի հետո քանի դարիներ հետո անպայման։ Եվ հետո կանդրադառնա ասելու համար, որ ինձ ծնողները ճիշտ է անցյալին, եթե քիչ խիստ էին եղած, կհանդիմանեին, կխրադեին, շատախոսեին, շատ կխոսեին, բայց տեսեք ի վերջո իմ փարիքիս համար էր, որովհետև հաջորդող համարները, որ այսօրվա մեր սերդոկյանը սկիզբ պիտի ելա 19-րդ գլուխ 19-րդ համարին սկսյալ, խիստ փարգացող մարդը բադիժը պետք է գրե, որովհետև եթե անգամ ազատես, պիտի ստիպվիս գրտնել քո այդ գրածդ։ Եվ ինչ է խիստ փարգացող մարդ դարձավ այդ մարդը, որովհետև չտաստիարակվեցավ օրին, չխրատվեցավ օրին, չի հանդիմանվեցավ օրին։ Եվ անվասիկ այդպեսին ինչ բանի արժանի պիտի ելա, բադիժը պիտի գրե իր այդ արարքին։ Որովհետև հաճախ մենք այնպես կգարձենք սիրելիներ, որ մարդ ամեն ինչ անելու իրավունք ունի, եւ ով է հաշի պահանջող այդ անձեն, եւ որ բահմը այդ անձը ունենա ամեն, այսպես ասած, ամեն տեսակի ուժը, իշխանությունը եւ այդ բոլորը ինքը գփանեցնե, օգտագործելով, չսելու համար շահագործելով այդ բոլորը։ Եվ գսենք, հիմա ով հաշի պահանջի այս մարդը։ Այս տեսեք ինչ կսա արագացնը։ Պիտի գրե այդ պատիժը։ Պիտի գրե այդ պատիժը, մանավանդ այն անձը, որ չխրատվեցավ, ագան չդվավ այդ խրատին, չուզեց մտի գնել, ընդհանրակը այդպիսիները նաև ինչպիսին եղան ձաղրողներ, արհամարողներ, քննադատողներ, մերժողներ, ըստ համար այս խոսքը մենք ինչ պիտենք հիմա, այս խոսքը բամը չունի նեզի տալիք, ընդհանրակը, աշխարհը շատ լավ բաներ մեզ կհրամցնի, Աստծո հրամցուցածը ինչ է։ Այո, աշխարհը շատ բան կհրամցնի մեզի։ Այնպես ինչպես անցյալին հրամցուց տրախտի բարտեզի մեջ եւ այն չարը քալով ինչ հրամցուց։ Հրամցուց այն բդուղը, որ բեք չեր ուտել։ Եվ այդ բդուղը պատճառ դարձավ մահվան ճաշակումին։ Այսօր աշխարհը շատ բան կհրամցնի մեզի։ Եվ Աստծո հրամցուցածը մեկտի ցկած մենք երբեք աշխարհի հետևեն, աշխարհի հրամցուցածեն որտեղ նաև ինչպեսին կհրամցնե մեզի, այնպես ինչպես որ հրամցուց տրախտի բարտեզի մեջ, աչքին հաջելի, քիմքին համեղ, այսօրվան աշխարհի հրամցուցածը ինչն է, նույնն է, աչքին հաջելի, քիմքին համեղ, զգայրանքներով խաղացող, զգայրանքները հրաբուրող, քրավիչ դարձնող, առանց սակայն անդրադառնալու, որ անոր ելին ինչն է որ կսպասվի, եթե ոչ մահը։ Մի եսեք հիմա արդեն այսպես կամ ամես պիտի մերնինք,
Այդ մահվան մասին չէ խոսքը սիրելիներ։ Ֆիզիկական մահվան մասին չէ խոսքը, այլ հոգևոր մահվան մասին է խոսքը, որուն անդրադարձն է, որ ինչու մնայուն գգրտնի արագած գիրքը, որպեսզի մարդս զգուշացնե հոգևոր մահեն զգուշացնե, որտեղ մարդը արդեն պիտի մեռնի, ֆիզիկապես արդեն պիտի մեռնի, հողը եւ հողին պիտի վերադառնաս, փախուս չկա, պիտի մեռնի, բայց տեսեք արագած գիրքը ուկա այս անգամը սերու, քանի հիմա ժամանակը գա, քանի հիմա հույսը կա, եւ ինչով հույսը կա, Հիսուս Քրիստոսով հույսը կա դակավին, Հիսուս Քրիստոսով դակավին արիթը կա, քանի հույսը կա, բանամ իմ ագանչներս այդ խրադին, բանամ իմ ագանչներս այդ հանդիմանության, այլապես ինչն է որ կսպասվի, բադիշն է որ կսպասվի, եւ տեսեք 20-րդ համարը ինչ կսե, խրադը լսե, գրտությունը ընդունե, որպեսզի ավակային իմաստունը լաս, խրադը ընդունե, գրտությունն ընդունե, լսե, որտեղ անոր արդյունքը կա, եւ ինչն է արդյունքը, իմաստունը լա, եւ ինչ կշե իմաստունը լա, Ըսկուշն աստվածաշնչական ոլորտի մեջ, աստվածաշնչական շրջանակի մեջ, իմաստունը լալ հասկացողությունը գնեշագը աստված ճանաչողություն ունենալ, Քրիստոս ճանաչողություն ունենալ, Աստծո հետ մտերմություն ունենալ, եւ տեսեք լսե հիմա գսե, գրտությունն ընդունիր, որովհետեւ ավակային արդյունքը, հետևանքը, ավարտը, վախճանը, ինչ ցերծկածլաս իմաստությունը, ինչպես միսե Բողոս Արաքյան, մենք կկարոզենք ինչ, խաչյալ Քրիստոսը կկարոզենք, բայց ով է այս խաչյալ Քրիստոսը, ինչ է այս խաչյալ Քրիստոսը, Աստուծո զորությունն է և Աստուծո իմաստությունն է, երբ որ մենք կաղոթենք և կխնդրենք իմաստություն դուր մեզի, ինչ կնշանակե, ինչ կնշանա իմաստություն դուր մեզի, Օրինակ երբ որ ասենք Թրամփ դուր մեզի, գիտենք որ Թրամփ մի կա, նյութական բան մնե, բայց երբ որ ասենք իմաստություն դուր մեզի, ինչ կնշանակե։ Գեչա Հիսուս Քրիստոսը ունենանք մեր կյանքի մեջ։ Հիսուս Քրիստոսի լույսը ունենալու, Հիսուս Քրիստոս խաղաղություն ունենալու, Հիսուս Քրիստոս սերը ունենալու, Հիսուս Քրիստոս համերաշխություն ունենալու։ Եվ այսօր երբ որ գտեսնենք աշխարհի դատնաբը, պատճառը ի՞նչն է։ Տնտեսական դատնաբը, քաղաքական անորոշությունը, պատճառը ի՞նչն է։ Քրիստոսի բագասը, Քրիստոսի ներկայության բագասը։ Մենք կգարձենք որ չկան, չամեն ինչ ակատագավի։ Մարդկությունը ինքը դատնապ կստեղծե, անորոշություն կստեղծե, քաոսային վիճակ կստեղծե, որպեսզի իր նման մարդը ստրգացնե, եւ ուր գուքան այս բոլորը։ Գուքանանգե, որ այդ նույն մարդը իր խորհուրդներով չար, գուզե ուրիշ բան չհասցնել իր նմանին, եթե ոչ չարություն։ Այն մարդը, որ ուրիշ բան չէ, եթե ոչ խավարի մեջ ապրող, ուրիշ բան չուզեր սրսկել, եթե ոչ խավարը։ Եվ անորոմար երբ որ ավետարանին չգսե, լույսը աշխարհ եկավ, բայց մարդիկ ինչը նախընտրեցին, խավարը նախընտրեցին։ Ինչու, որտեղ իրենց գործերը չար էին։ Եվ տեսեք կթելակրե, գոչ կուղե, խրադը լսե, գրտությունը ընդունե, որպեսզի իմաստունը լսապակայ։ Այսօր սիրելիներ, եթե տեսեք ինչ եկավ Արագած գիրքին եւ մեր այսօրվան իրականության, որտեղ այսօր այնպիսի վիճակներում չենք անցնենք, եթե դակամին չենք անցած, պիտի անցնենք, գրնանք անցնել, եւ որ այդ կարծությունները, այդ դժվարությունները, այդ պայմանները մեզ գտնեն այնպիսի իրավիճակի մեջ, ուր ստիպված լանք, ինչ ենք, ստիպված լանք մեր հավատքի ընթերանալու, ստիպված լանք մեր հույսը, մեր վստահությունը գործընծնելու Քրիստոսի նկատմամբ։ Եվ adorama տեսեք կոչ կուղե, խրադը լսե, գրտությունը ընդունե, որպես ավակային իմաստուն լաս։ 21-րդ համար մարդու սրտի մեջ շատ թիդավորություններ կան, բայց Տիրոջ խորհուրդը հաստատուն պիտի մնա։ Ասկի առաջալ անդրադարձած էինք այս երևույթին 16-րդ գլուխ 2-րդ համար Արագած գիրքի, որը սել գուսե,
Մարդուս միտքը լեցուն է խորհուրդներով, մտածումներով, ծրագիրներով։ Բայց հարց կտանք, թե որքանով այդ մտածումները, այդ խորհուրդները կհամապատասխանեն Աստուծո կամքին։ Որն համար կհիշեցնի առաքյալը, մենք կծրագրենք, կմտածենք այսպես, բայց թող որ Աստուծո կամքը ըլլա։ Նույնպես այստեղ ու կա ասելու համար մարդուս մտքի մեջ, մարդուս սրտի մեջ խորհուրդներ կան, ծրագիրներ կան, թիրավորություններ կան։ Եվ սակայն որու այսպես ասած խորհուրդն է, որու միտքն է, որու կամքն է, որու ծրագիրն է, որ հաստատում կմնա, եթե ոչ կսե Աստուծո Տիրոջ խորհուրդը սակայն հաստատում կմնա։ Գնշարագեն մենք երբ որ այսօր ծրագիրներ ունենք, երբ որ մենք այսօր խորհուրդներ ունենք, առաջին, եթե կհամապատասխանենք կամ ոչ Աստծո կամքին, երկրորդ, հաջող այդ խորհուրդները, այդ մտածումները, այդ ծրագիրները հաստատուն չեն, խախուտ են։ Այսինքն ես այսօր որոշեմ կամ երեք իրգում որոշեցի այսօր դեղ մի երթալու, հանգարց արամոդում գրնամ արտանալ եւ ասել պայմաններու փերումով, ծրագիրներու փոփոխությամբ ես պիտի չուզեմ երթալ կամ պիտի չուզեմ մնել ինչ որ ծրագրեցի։ Բայց Աստծո բարակային այդպես չէ։ Աստծո բարակային գիսե Տիրոջ խորհուրդները հաստատուն են, որ գշա Տիրոջ խորհուրդներու մեջ ինչն է, այս բոլորի մեջ ինչն է, ամենա այսպես ճիշտ բաժինը, եթե ոչ Աստծո պատրաստած բրգության ծրագիրը, որ հաստատում կմնա։ Եթե Աստված որոշեց մարդը սփրկել, գնշայ մարդը պիտի բրգի։ Եթե Աստված որոշեց, որ մարդուն ողորմի, գնշայ պիտի ողորմի։ Ի դարբերություն մեզ մարդ հարարած է։ Որտեղ հաճախ այսօր եթե ես ծրագրեմ քեզ օգնել, բայց բարականերու բերումով գրնամ փոխել իմ ծրագիրս։ Ինչ պատճառներով գրնամ փոխել իմ ծրագիրս։ Բայց Աստծո բարակային այդպես չէ։ Եվ ադորամար Աստվածաշունչ Մատյանը գսե, եւ Աստված մարդ չէ, որ զղջա։ Մարդը ինքն է, որ կզղջա։ Եվ զղջալ կնշանակե միտքը փոխել։ Եթե Աստված անգամ որ ծրագրեց փրկե մարդը, ուրեմն պիտի փրկե մարդը։ Հիմա ամիջավեզ չսենք, հելա թող որ փրկե մարդը։ Աստված պատրաստեց ծրագիր մփրկության, ով որ հավատարմությամբ, հնազանդությամբ գտիմե իրեն, գխնդրե իր մե, ապա այնադեն է որ պիտի դա մարդուն այդ փրկությունը։ Այնպես չէ որ պատրաստեց ծրագիրը, ուզեց պատրաստեց ծրագիրը, հանկարծ միտքը փոխեց սերոման, քանի մարդկությունը այսպեսին է, ես ուրեմն պիտի փոխեմ իմ ծրագիրս, պիտի չիրականացնեմ այդ փրկության ծրագիրը։ Այդպեսին չէ։ Ընդհանրապես քանի սկիզբեն պատրաստեց այդ ծրագիրը, աղավասիկ ժամանակներու լրումին գսե Պողոս առաքյալ, ղրգեց իր միածին որդին Հիսուս Քրիստոսը, որպեսզի խաչի մահովը իրակորձե, կատարելակորձե իրականացնի այդ ծրագիրը, եւ որ ծրագիրը մեղավոր մարդուս փրկությունը։ Եվ երբ որ այդ ծրագիրը իր ավարտ ունենա, ավարտ ունեցավ Հիսուս Քրիստոսով։ Բայց երբ որ իմ կյանքիս մեջ իր ավարտը պիտի գտնե, իր գադարումը լրումը պիտի գտնե, երբ որ ես իրեն գտիմեմ, երբ որ իր ողորմությունը կխնդրեմ, երբ որ մեղքերու քավություն եւ թողություն կխնդրեմ իր մե, եւ կխնդրեմ իր մե, որ փրկեսիս, ազատեսիս իմաս վիճակես կացուտենես։ Ահավասիկ գուկա եւ հիշեցնե, մարդուս պետք է մեծ սրտի մեջ խորհուրդներ կան, դիտավորություններ կան, բազմիցս, այլազան ու զանազան։ Բայց Տիրոջ խորհուրդը, տեսեք նրբությունը ուր է։ Մարդու սրտի մեջ շատ թիդավորություններ կան, Տիրոջ խորհուրդը հաստատում կմնա։ Մեկ խորհուրդ ունի, մեկ կամք ունի Տերը։ Եվ ադոնակ Քրիստոս գսե, երբ որ գաղութեք, Աստծո կամքը խնդրեցեք, եւ ինչի Աստծո կամքը մարդուս փրկությունը, որ Տիրոջ խորհուրդը հաստատում մնա։ Մարդու ողորմածությունը իր փառքն է ու աղքատը սդախոսեն աղեկ է։ Այստեղ մեկ այլ ուրիշ երևույթ մնե որ մեզ կհիշեցնե մարդուս ողորմածությունը որ ողորմություն կուտա խորքի մեջ անիկա նաև իր փառքն է։ Որտեղ այդ ողորմությամբ է որ ես ինքս կդասրելներ։ Աստված ողորմեցավ ինձ։ Ես գարիք ունեի այդ ողորմության։ Եվ հիմա այդ ողորմութեն են երբ որ ես բաժին մը գանեմ Ադգա ինձ համար դառնա իմ փառքս եւ ինչպես Պողոս առաքյալ պիտի ասե մասնագից դառնալու Քրիստոսի փառքին որն համար է որ գնանչեմ ես այն փառքը որ ուներ մարդը նախքան իր մեղանչումը
Նախքան իր այդ անգումը աստվածային պատկերով եւ նմանությամբ ստեղծված մարդը նաեւ Աստծո փառքի այսպես լուսավորությունը գարանոր վրա եւ գործընծուց աննազանդության եւ մեղքի պատճառով եւ հիմա տեսեք երբ որ ես գաբրիմ այդ ողորմությունը Աստծո եւ մաս եւ բաժին դառնեմ այդ ողորմությունն ուրիշին ադիգա կդառնա նաեւ ինձ համար փառք եւ այսական գուքա եւ գսե ավելի աղեկ է աղքատը քան թե սդախոսը աղքատը որը վերջի այդ գարիկ ունի Իսկ սդախոս այն անձը, որ եթե փամը խոստացավ, բայց չգադարեց իր այդ խոստումը։ Եթե ողորմություն միտար, եթե արդեն չունիմ, չեմ կրնար տալ, պետք է որ ունենամ որպեսի դամ։ Իսկ եթե որպես թե պիտի դամ եւ խորքի մեջ չունիմ, բայց դալու դրամատուրգություն ցույց կտամ, ընդհանրապես ավելի աղեկ է այդ աղքատը, քան թե այդ սդախոսը։ 23-րդ համարն է, որ կդառնա նաեւ եթե ոչ Արագած կրքի ամբողջ փարալին հասկանալու Դիրոջ երկյուղը ցանկի պատճառ է եւ զանիգա ունեցողը գուշտ գբարգի ու ցախորտության չի հանդիպիր Դիրոջ երկյուղը ցանկի պատճառն է Այն ցանկի մասին որ քիչ առաջ խոսվեցավ Հիսուս Քրիստոս եկավ որովհետեւ մարդը կյանք ունենա եւ առավել կյանք։ Սովորական կյանքը, բայց առավել եւս այդ հավիտենական կյանքը։ Եվ այդ հավիտենական կյանքը ծերծկելու համար Տիրոջ երկյուղը այդ կյանքի պատճառն է։ Եվ քիչ հիշեցինք, երկյուղը սերով կհասկանանք, չարեն, չարուտենեն, չարիքեն, հերու։ Գուզես հասկանալ ինչ է Տիրոջ երկյուղը, չարեն չարիքեն հերու կացիր։ Աստծո դեղը, Աստծո թիրքը, Աստծո գաբը ինձի եւ իր հետ միջև այդ հասկացողություն ունենալ։ Իմ պաշտամունքս, իմ ծառայությունս, ընձայրու անոր, դալու փառքը, բադիվը, իշխանությունը, որ գվայել է անոր, որ արարիչն է ու ստեղծիչն է։ Եվ զայն ունեցողը, այդ կյանք ունեցողը, երկյուղը ունեցողը եւ այդ կյանք ունեցողը գուշտ գբարգի։ Եվ ով է գուշտը, որ անոթին հագարակը։ Այսինքն գշտացած է նշանակի։ Այսինքն ինչ որ անհրաժեշտ է իրեն համար, այդ ըստամոքսը լեցնելու, այդ բոլոր պետք եղածները կան այնտեղ։ Նույնպես էլ որ ես Տիրոջ երկյուղը ունիմ, որ կյանքի պատճառ է, ինձ համար նաև այդպիսին է, որ բավարար է ինձի, ինչ որ անհրաժեշտ ու պետք է ունենալ, եւ առավել եւս ցախորտության չի հանդիպիր, որտեղ գիտե ուր կերտա, գիտե թե մի որ ուղղությամբ կարաշնորթվի, գիտե ինչ բանի պիտի հասնի, եւ ցախորտությունը չունենար։ 24-րդ ձույլը իր ցերկը ամանի մեջ կտնե ու զանիգա իր փերին անգամ չի դանիր։ Ասկի առաջ խոսվեցավ սիրեներ ձուլության մասին։ Եվ մենք զայն նկատի առինք, որպես նաև 7 մահացու մեղքերեն մեկը ձուլությամբ եւ մասամբ նորին։ Եվ ձուլության հետ կապված ուրիշ երևույթներ եւս։ Եվ այստեղ կներկայացնե այնպիսի չափազանցված ցեմ Հաջող մեր վրա ձուլություն գուկա հոգնածութենեն անդրամատիրը լալու վիճակեն, գրնալան այդ բոլորը հասկանալի լան, բայց ձուլություն հասկացողությունը, որ այստեղ նաև կներկայացնի, այն վիճակն է, որ երևակայեցեք բամը, հասած է քակարտնագետին, որ այդ ձույլ մարդը, ոչ թե միայն ձույլ է, ուրիշին նկատմամբ, այլ հասած է այն հանգրմանին, որ նույնիսկ ձույլ է, անհոգ ու անդարբեր է իր անձին նկատմամբ։ Գսե իր ցերկը գտնե ամանին, որ ուդե, ամանի մեջ են հանե ուդերիկը և ուդե, նույնիսկ գսե ադի հանելով իր պերնին չի դանիր։ Եվ ասկը բատկերավոր երևույթ մնե։ Բատկերավոր երևույթ է գնշարագի այն իմաստով, որ այնքան զույլ է, որ նույնիսկ իր հոգիի փրկության մասին մտածելու, իր ֆիզիկական առողջության մասին մտածելու, հոգադարություն ունենալու այդ հասկացողությունն ալ չունի։ Այնքան հասեր է այդ մագարտակին ձուլության,
որ նույնիսկ իր, որ հաջողվեցել չէ իմ բերանս ավելի մոտիկ է, քան եւ ուրիշի բերանը, որ նույնիսկ այդ վիճակը չուզեր ինքը իրագործել, կատարել, այնքան զույլ է, զույլ։ Եվ տեսեք ինչպիսի վիճակի մասին է խոսքը, որ կհիշեցնե մեզ, նաև այսօրվա մարդ ապրող մարդուն, որ մենք ինչպես կօգտագործենք այսօր մեզի դրված այս առիթները, որոնք Աստծո կողմէ դրված են, ոչ այն առիթները, որ մարդը ինքը կստեղծի այնպես, որ սարդուղի է, ձուրումուր ճամփաներում, այլ այն առիթները, ինչ որ եթե ուզենք համեմատել Քրիստոսի պատմած արագին, 3 ծառաներ մերուն դրվեցավ 5, 2 եւ երրորդին 1 կանգար, եւ ավարտին վերադարձին երբ որ հաշվետվության բանը եկավ, այդ երրորդ ծառան, որ 1 կանգար ուներ, դառնալով իր եսեր, վախցա, զրարեցի, հողի տակ փաղեցի եւ ինչ վիելար պատասխանը։ Ձույլ անհավատարիմ ծառա։ Թուն որ փոքրի մեջ հավատարիմ չեղար, ինչպես քեզի շադի մեջ պատասխանատու կարգ է։ Տեսեք զուլություն հասկացողությունը, որ մարդ ինքը այնպիսի վիճակի մեջ կգա, որ նույնիսկ բահը կհասնի, որ նույնիսկ իր անձին նկատմամբ այդ հոգադարությունը ցույց չի տար։ 25-րդ համար Ձաղրողը ձեձե, որպեսի միամիտը խելացի ըլլա, եթե իմաստունը հանդիմանես, գիտություն պիտի շահի։ Այստեղ առաջին նախատասությունը Ձաղրողը ձեձե, որպեսի միամիտը խելացի ըլլա, արտահայտություն մնե, ձեձի մասին անպայման չէ ձեձի մասին, այլ արտահայտություն մնե, ըստ երաման, որպեսի մեկուն համար եղած այդ հանդիմանությունը ուրիշին համար նաև ըլլա առիթ մտածելու, զգաստության հրավիրվելու, արթնալու, որտեղ հաջող սերենը երբ որ բաներ կվատանին մեր շուրջը, ոչ տակավի մեզի հետ ամիջական, այնպես մը կգարզենք, որ միայն այդ անձին համար ըսպելիք մը գա, կամ թելաթություն մը գա, կամ պատկամ մը գա, մորնալով սակայն, որ այդ անձին պատահածը նաև ես առնեմ որպես զգաստության առիթ, արթնալու առիթ, սրբակրվելու առիթ, ուրիշի վրա կգադարվի, բայց նաև տեսնողը, լսողը իրեն համար նաև անդրադարձ ունենա։ Հաջող մենք այսօր կհանդիպենք վիճակներու, կացություններու, թեփքերու, որոնք այնպես մգտիտենք, կփորձենք վերլուծել, առանց սակայն տեսնելու այդ բոլորի մեջ, որ մեզի ինչ ունի ըսելիք այդ երևույթը, մեզի ինչ ունի փոխանցելիք այդ երևույթը։ Արգածը տեղի ունենա, սպանությունը տեղի ունենա, թեփքը տեղի ունենա, բայց որքանով այդ բոլորին մեջ կփորձենք տեսնել, որ նաև մեզի ըսելիք մը կա։ Եվ տեսեք ինչ կսե, Ձաղրողը ձեձե, եւ ով է Ձաղրողը, այդ արհամարողը։ Եվ ինչ բանի Ձաղրանքը, Աստծո խոսքի նկատմամբ, Աստծո պատգամներու նկատմամբ, Աստծո կանոններու նկատմամբ, եթե եք հանդիմանությունը ստանա, բայց նաև մյուս կողմը միամիտը, ով է միամիտը։ Հիշենք Քրիստոսի խոսքերը, երբ որ իր աշակերտները պիտի ղրգեր, եղեք աղավնիներով ես միամիտ, եւ միամտությունը այն անձն է, որ մեկ միտք ունի, հստակ կեցված ունի, եւ ոչ թե երկմիտ է, այսօր մեկտեղ, ուրիշ օրն ուրիշ տեղ։ Գնշային տեսեք Ձաղրողին համար այդ ձեծը կդառնա առիթ այս անգամ միամիտին, որպեսզի խելացի ըլլա։ Եվ մյուս կողմը, եթե իմաստունը հանդիմանես, տեսեք, եթե մեկը Ձաղրողը հանդիմանես ձեծես, միամիտին համար առիթ է խելացություն ցերծկելու, իմաստություն ցերծկելու։ Իսկ եթե եք իմաստունը հանդիմանես, գիտություն պիտի շահի։ Գնշային առավել եւս պիտի մեկ քայլ առջև երթա Աստված ճանաչողության մեջ։ Մեկ քայլ առջև պիտի երթա Աստծո կամքը հասկանալու մեջ։ Տեսեք միայն Ձաղրողը չէ որ պիտի հանդիմանվի։ Հաջող նաև իմաստուն մարդն ալ հանդիմանվի։ Որտեղ մարդկային մեր տրվածքը տակավին գադարյալը չենք, թեպի այդ ուղղությամբ երթանք։ Եվ հանգարց կրնալ, որ որպես մարդ առած սխալ փորձենք, սխալինք, եւ այս անգամ երբ որ այդ հանդիմանությունը կլսենք, ընդհակառակը առավել եւս
Թիրություն կսկսենք ծերծկել այդ հանդիմանության մեջ տեսնելու նպատակը, թիրումը, որ խորքի մեջ ուրիշ բան չէ, իդե ոչ մեզ քայլ մար չէ տանելու եւ ավելի մոդիկ դարձնելու համար մեզ Աստծո հետ։ 26-րդ համարը իր հայրը գործանողը եւ իր մայրը վրընդողը ամոթ ու նախադինք բերող դղաման է։ Հայրը գործանող, մայրը վրընդող, ամոթ եւ նախադինք բերող զավակ։ Սերերը երբ որ Աստված իր ժողովուրդը Եգիպտոսից տրգութենեն դուրս բերավ, անաբադային թափառումներու ընթացքին նաև անոնց տվավ դաստապանյա պատվիրանները եւ այդ դաստապանյա պատվիրաններու շարքին նաև շարք մը պատվիրաններ կանոններ ամենօրյա կյանքի, առօրյա կյանքի հետ կապված։ Բայց այդ դաստապանյա պատվիրաններու շարք երբ որ ուսումնասիրենք, պիտի տեսնենք, որ առաջի 4 պատվիրանները Աստծո հետ կապված, Աստված եւ իր ժողովուրդը, 5-րդ պատվիրանը հոր եւ մոր նկատմամբ բարտականությունը զատին եւ մնացյալը 5-ը մարդ եւ մարդ հարաբերության մեջ։ Հետաքրքրական է, որ Աստծո հետ կապված այդ պատվիրաններու հետո 5-րդը գացեք երկու այսպես խումբի պատկանող պատվիրան մընդար։ Եվ Աստծո հետ, որտեղ այդ հայրն ու մայրը, որպես ֆիզիկական հայր ու մայր, որպես երկրավոր ծնողներ, պետք է որ նաև իրենց դրված բարտականությունն է դառնալու ներկայացուցիչները երկնավոր ծնողին։ Այսինքն եթե ես գուզեմ պատվել իմ հայրս ու մայրս, բայց չեմ պատվել իմ երկնավոր ծնողս, ինչպես կրնամ։ Եվ կամ հակառակը, կգարցեմ, որ ես կպատվեմ իմ երկնավոր ծնողքս, բայց չեմ պատվել իմ երկրավոր հայրս ու մայրս, այնադին առակյալը կսե, ուրեմն սուտ կխոսիս դու։ Նախ տեսածդ պատվե, հետո չտեսածիդ այդ պատիվը, այդ հնազանդությունը ցուցաբերե։ Եվ այստեղ ուքա ասելու համար, զավակներ իրենց ծնողներու նկատմամբ, որոնք գործանողի, եւ ով է այդ զավակը, որ իր հայրը գործան է, իր վերաբերմունքով, իր նկարագրային գիծերով, իր արհամարական գեցվածքով, իր չարությամբ խորքի մեջ ինչ կնեն, եթե ոչ կգործանեն։ Ծնողքին գործան, ոչ է միայն ինքզին կգործանեն, այն է պատճառ կլա ծնողքին գործանման։ Եվ այդպիսին ով ինչպիսին է այդ զավակը, ամոթ եւ նախադինք բերող։ Եվ ամասիկ համեմատենք այսօր, բոսարակները ինչպիսի է, վերջի ժամանակներում ինչպիսի մարդիկ պիտի ելեն, վերջի ժամանակներում զավակներ իրեն ծնողները արհամարող, զավակներ իրեն ծնողները ծաղրող, եւ նաեւ ծնողներու բարակային ալ կխոսի առակյալը, ծնողներ, որոնք անդարբեր իրեն զավակներու նկատմամբ։ Հետո Արագած գիրքը այսօր ունի է սերիկ, այո, ունի է սերիկ դակամին չլսողին, որ չէինք լսած, ունի է սերիկ որպես հիշեցում անոնց, որոնք մորցած էին։ Եվ մենք այսօր կհապրինք այս վիճակը։ Զավակներ, որոնք իրենց կյանքի ընթացքովը խոդորած, մոլորած, ճշմարիտ ճամփեն ճանապարհեն, հետևելով այլ եւ այլ ճամփաներու, ինչ պատճառած են, ոչ թե միայն իրենց գործանումին պատճառ եղած են, այլև իրենց գործանումը պատճառ եղած է ծնողներու գործանումին։ Հետևաբար գոչ ուղե, որտյակ ետ կեցիր այն խրադեն, որը քեզ իմաստության խոսքերեն գ խոդորեցն է։ Ասել գուզե որտյակ շատ մխրատներ այսօր գլսես։ Մենք խրատներ գլսենք մեր ծնողներեն, խրատներ գլսենք մեր ասկականներեն, մեր հարազատներեն, մեր բարեկամներեն, մեր գործընկերներեն, շուգայեն, այսօրվան համացանցեն,
Facebook-են, չգիտե դարբեր ծևեր դեղերեն, աղբյուրներեն, խրադներ գլսենք, այսպես հրե, այսպես միներ, այսպես գնա, այսպես մի երտար, հոս գնա, հոս մի երտար, հազարում եք տեսակի ուղղություններ կան, խրադներ կան, գոչ կուղ է, որդյակ իմ, ետ գեցիր, այն խրադի խոսկերեն, որը կեզ իմաստության խոսկերեն գխոդորեցն է, ասո խոսկեն կեզ գխոդորեցն է, կեզ գշեղե, կեզ գհերացն է, զգուշ եղի բզի այդ խրադներ են, խրad են, լավ խոսկեր են, բայց որքանով այդ լավ խոսկերը մեզ դեպի Աստված կառաջնորդ են, եւ կամ խրad են, լավ խոսկեր են, բայց մեզ Աստուծմե գհերացն են, այսօր հաճախ կլսենք սիրեներ, խոսքեր գմեջ բերենք, արդայություններ գմեջ բերենք, այսինչ քիրքեն, այսինչ փիլիսոփայեն, այսինչ անձնավորություններ են շատ աղեք, լավ խոսքեր են, շինիչ են, այսպես մտածելու արիտ տարու դեղեր են, բաներ են, արդայություններ են, բայց մտածել գուտա, գսե զգուշ եղիր, և համեմատե այդ խոսքը, դե որքանով քեզ, ձիզ, մեզ, լսողներուս, Աստուծո կմոտեցն է, կամ Աստուծմե կհերացն է, յուրականչուր ինքը, շատ լավ գիտենք, ինչ կլսենք, ուր կլսենք, երբ կուզենք լսել, երբ կուզենք չլսել, ինչ բան կուզենք լսել, ինչ բան կուզենք չլսել, յուրականչուր ինքը ունի այդ ազատ կամքը, բայց փորձենք վերլուծել, որ մեր այդ լսածները մեզ որ ուղղությամբ կառաջնորդեն, դեպի Աստված կամ Աստուծո մեզ կհերացնեն, չար վգան արդարությունը ծաղր գնե ու ամպարիչներուն փերանը անիրավությունը կգլե, խոսքի մտքին շարունակությունն է միջայից, խրատները հերու գեցիր, որոնք ես ճշմարիտ իմաստութենեն գհերացնեն, գխոդորեցնեն, որովհետև չար վգան վգայություն գուտա, բայց չարություն կա իր այդ վգայության մեջ, չար թիդում կա իր այդ վգայության մեջ, և չար վգան արդարությունը կծաղրե, և ամպարիչներուն փերանն անարդարությունը կգլե, որ կնշանակե ամեն ինչ գնեն, որպեսզի արդարությունը զգետնեն, և այսօր մենք գաբրինք այնպիսի վիճակում, որ ճշմարտության մասին խոսող ընդհանրապես չկա, ճշմարտությունը այսօր հարաբերական է եղած, չկա մեկը, որ խոսի բացարձակ ճշմարիտի մասին, որ այդ ճշմարիտը ուրիշ մեկը չէ, թե ոչ Հիսուս Քրիստոսն է, և որ կսե ես եմ ճշմարտությունը, ես եմ կյանքը, ես եմ ճամփան, ես եմ հարությունը, և այսօրվան աշխարհի գրվածքը, որպես թե ճշմարտությունը կներկայացնենք, սակայն խորհրդում ենք ճշմարտության մասին չէ մեր խոսքը, ինչ հաշիվներու ետևեք հացած, և այս բոլորով հանդերձակայն գավարդե միտքը և գսե, ձաղրողներուն համար, չո ձաղր գնեն, չար վգան արդարությունը կծաղե, ձաղրողներուն համար թադաբարդություն և անմիտներուն գրնագին համար ձեծ է պատրաստված։ Թե այս բոլորը երբ պիտի կատարվին, ժամանակներու լրումին ավարդին։ Իսկ թե երբ են այս ժամանակներու ավարդը, հաճախ գնանք անհամբեր սպասել են, հաճախ բխոպնինք սպասել են։ Եվ անանավը Քրիստոս կսե, ով որ միջև վերջ համբեր է, անե, որ պիտի բրգվի։ Այսօր իդես այս բոլոր եղելությանց և իրավիճակներուն, և որ գանցնինք այս բոլորի մեջ են, և հանգարց մեր համբերությունն է, որ բաքսած, մեր իմաստությունն է, որ բաքսած, ահավասիկ լալակույն արիտն է, խնդրելու Աստուծմե, ավելցուր, ինչպես այդ հայրը իր մեկ հատիկ զավգին համար եկավ բժշկություն խնդրելու,
Եմ Քրիստոս արծուց գահավատաս եւ մարդը պատասխանեց գահավատամ, բայց ավելցուր հավատքս, ավելցուր։ Այսօր ամենք գահավատանք, այո գահավատանք, բայց ինչ պատճառներով կարծեք սկսած է նվազի, ավելցուր մեր հավատքը, ավելցուր մեր հույսը, ավելցուր մեր համբերությունը, ավելցուր մեր սերը, ավելցուր մեր խաղաղությունը, ավելի ըլլակում ներկայությունը, որպեսզի սպառազինված կարենանք այս փարի պատերազմի, կարենանք հավատքը պահել, ընթացք ավարտել եւ արժանի ելալ արդարության պսակի։ Աղոթենք։ Բահաբան ամենայնի Քրիստոս, աչքո հովանի լիցի դերամեր։ Իդևե եւի քիշերի նստիրի դանի կնալի ճանապարհ։ Իննչել եւի հարնել զիմի երբեք սասանեցած եւ ողորմիակո արարածոց եւ մեզ սպասմամեղածս։ Ամեն։